Բարև ձեզ, Արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է վերածնվող Հայաստան Գուսակության մամուլի խոսնակ Վազգեն Սաղաթելյանը, բարև ձեզ, պարոն Սաղաթելյան, շնորհակալ եմ վերաբերն ընդունելով, ձեր նկատմամբ առուցված քրեական գործից դեր խոսենք վերջում, որովհետև ավելի կարևոր թեմաներ կան, դեռ եթերը սկսելուց առաջ պարզվեց պաշտպանության փոխնախարարը հայտարարել է, որ պաշտպանության նախարարությունը ագրեսիա ցույց տալու համար չէ զինված ուժերը։ Սա մեկ, եւ երկրորդը սրանից առաջ եւ գործնականում ապացուցում եմ, որ այդպես է, Ադրբեջանը Սյունիքի հատվածում կրկին 1 կիլոմետր ինչ որ հատվածում առաջ է եկել, հա։ Եվ պաշտպանության նախարարը նախարարություն փոխանակ պարզաբանի ինչ է տեղի ունեցել, ինչպես կարող են չեզոքացնել այդ վտանգը, ասում են, որ դա իրենց նախկին դիրքերն էր, պարզապես եղանակային պայմաններից ելնելով չեն կարողանում գալ, հիմա եկել են։ Սա ինչի մասին է խոսում։ Մենք ընդհանրապես կարող ենք վստահ չլինել, որ մեր անվտանգությունը ապահովող կա։ Իհարկե մենք, ավելին քեզ ասեմ, ոչ թե կարող ենք վստահ չլինել, այլ չեն կարող վստահ լինել, եւ ավելին կարող ենք վստահ լինել, որ այդ անվտանգությունը ապահովող չկա։ Մենք դա տեսել ենք արդեն բազմիցս, տեսել ենք, թե ինչ տեսակ ապատեղեկատվություն են տարածում, սկսած մինչ պատերազմյան ժամանակից շարունակելով պատերազմով եւ հետ պատերազմյան շրջանում, եւ այսօր էլ, երբ ես կարդացի այդ պարզաբանում այդ հայտարարությունը, աբսուրդ է, հա, այսինքն այդ ինչ եղանակային պայմաններ էին, որ մինչեւ ցրտերն ու ձուն գալը իրանք չէին կարող գային այդ իրանց հին դիրքերը, հիմա որ ձուն եկավ, սանկաներով էին գալիս, այսինքն այնտեղ ձուն չկար, սանկայով կամ լիժաներով չէին կարող գնալ, որ ձուն եկավ, ասացին գնանք վերադառնանք մեր հին դիրքերը, հա, այսինքն աբսուրդ է, միակայլանի ինչ, միկայլանի ինչ որ ստեր են սրանք, որոնք հավելյալ հարցի դեպքում բնականաբար միանգամից ինքնին կհերքվեն։ Պարզապես հենց իմպերատիվ ինչ որ մեսիջներ են շպրտում դաշտ, և չեն տալիս հնարավորություն պարզաբանում ստանալու հավելյալ, բայց վստահ եմ, որ հանրությունը արդեն իսկ չունի որևէ վստահության չափաբաժին, հա, այս մարդկանց հանդեպ, և այս տեսակ աբսուրդությունը եւս մեկ անգամ բերում է ինչ որ անհասկանալի մտնոլորտի, որը այսօր տիրում է ողջ երկրում, այդ թվում եւ պատերազմական վիճակի։ Վստահությունն է պակասում, շարունակում է պակասել, եւ մարդիկ, քաղաքացիները հասկանում են, որ պաշտպանության նախարարությունը պաշտպանություն բառի ասած որ հետ որևէ կապ չունի, իսկ ողջ պատերազմի վտանգներն են մեծանում։ Երեք Ադրբեջանը հրապարակեց այն 5 կետերը, որոնք իրենք պահանջում են Հայաստանի իշխանություններից կատարել, դրանից հետո Էրդողանը հայտարարեց, որ ինքը ևս միանում է այդ պահանջի եւ պահանջում է, որպես Հայաստանը այդ կետերի պահանջները կատարի։ Հիմա ձեր գնահատմամբ ինչու էր այսքան ժամանակ թաքցվում այդ պահանջները, իդ վերջ Ադրբեջանն ասում ամիսներ առաջ է ներկայացրել։ Սա մեկ, եւ երկրորդը, ինչու իշխանությունները չեն ասում ինչպես են արձագանքելու։ Եվ այդ չասել ինչ է նշանակում։ Ինձ թվում է, իրանք իրանց հին ստրատեգիայով առաջնորդվելու տրամաբանության մեջ են, այսինքն սկսելու են ամեն առանձին այդ կետը ինչ որ կերպ հանրությանը հրամցնել մեր շահերի տեսակետից, այսինքն դուք հիշում եք, որ ցանկացած Ադրբեջանի պահանջ այս իշխանությունը ներկայացնում էր որպես փոխշահավետ ինչ որ առաջարկություն, ու մենք տեսանք, որ այս հանդիպման ժամանակ Արարատ Միրզոյանը երջանիկ հորթի դեմքով ուրախ ինչ որ տենց տրամադրությունների մեջ, ինչ վրա էս ուրախ էլի, որ մեկը հարցնի, այսինքն այս կետերը դա այլ խոսքան կապիտուլյացիա, այստեղ չի սազում, եւ այս մարդիկ հիմա ես վստահ եմ շարունակելու են պնդել, որ սա բխում է մեր շահերից։ Դեռ այն ժամանակ մենք հարցնում ենք, որ ինչպես է ստացվում, որ Ադրբեջանը պնդում է ինչ որ բաների վրա, որոնք բխում են Հայաստանի շահից, այսինքն ինչ-որ բարեկամական երկիր է մեզ համար, այն մեր լավն են ցանկանում Թուրքիայի հետ համատեղ։ Ինձ թվում է, իրանք բնականաբար գիտեին, որ շուտ թե ուշ իրենց չհրապարակելու այդ հանգամանքներում Ադրբեջանն է հրապարակելու, ժամանակին շահում, որպեսզի հիմա ամեն մի կետը բերեն այդ իրենց խաղաղության համատեքստում, հա, խաղաղության գնալու միակողմանի դեպ, որը կրկին աբսուրդ է, հա, այսինքն մարդկանց ասում ես, տղեկ կրակում են մեր վրա, դու տեսակ էլի ինչ եմ պատասխանում։ Եվ ուղիղ իմաստով երասխում օրերս զինվոր զոհվեց, այո, կրակում են, մարդիկ զոհվում են, իսկ իշխանությունն ասում է, որ դա մեզ չի կարող շեղել խաղաղության ճանապարից, այսինքն մենք տենց ինչ-որ շատ վեհ քրիստոնեական արժեքներով
ոչ բարի լավ եւ թեոլոգիկի իմաստով, հա, շարժվում ենք դեպի խաղաղություն միակողմանի, որը երբեք չի լինում եւ չի լինելու եւ այսօր մենք տեսնում ենք, որ չկա։ Ինչպիսին է իրենց պատկերացրած խաղաղությունը, եթե ում հետ պատրաստվում են խաղ ապրել, այդ կողմը կրակում է մեզ վրա, ինչպես դուք ասացիք, ինչպես իրականում կա։ Այդ խաղաղությունը ո՞նց է, դա ավելի շուտ նման չէ հանձնվելու։ Հանձնվելը երևի այն հույսով, որ եկեք ինչ ուզում են տանք, այն մի փոքր տեղը մենք մեզանով մնանք, իշխանությունն էլ մնա մեզ, տենց 2 քառակուսի կիլոմետրի վրա 6 զոմբիի հետ միասին ապրենք, էլ ինչ որ ես չգիտեմ սրանց հերրատեսությունը ինչքան կարճ է, բայց ակնհայտ է, որ իրենք չեն նայում ապագային, այդ իրանց լոզունգը, հա, այդ ապագական, այսօր այնքանով ծիծաղելի է նույնիսկ խոսել դրա մասին, որովհետև այս տեմպերով, երբ դու թույլ դիրքերում, այսպիսի այս պաշտպանության նախարարության դիրքերով, այսպիսի արտաքին քաղաքականությամբ եւ քո դիրքորոշմամբ փորձում ես ինչ-որ կերտել պետություն, քանդում ենք պետությունը, եւ ցավոք հասարակությունը այնպիսի բարոյալքված եւ հուսահատված վիճակում է, որ շատ փոքր արձագանք ենք մենք տեսնում այս ամեն կատարվողին, հա։ Իդեպ հետաքրքիրը, որ իշխանությունները կարծեք թե առնվազն վերջին ամիսներին հենց այս կետերի տրամաբանությամբ են շարժվում, որովհետև ԿՊ-ի կողմից մի պնդրված այդ կինը այցելել էր Արցախ եւ գրել էր առաջին այցս Հայաստանի սահմաններից դուրս, այցելել եմ Արցախ։ Չասելով Արցախ ասելու տակ ի՞նչ է պատկերացնում, Ադրբեջանի մարզ Արցախ, Հայաստանի մարզ, չնու Հայաստանից դուրս էր ասել, բայց ինքնավարություն, հանրապետություն, չգիտեմ որտեղ էինք այցելել։ Եվ նաև նայում ենք իշխանությունների արձագանքը Արցախի շուրջը ստեղի ունեցող գործընթացին, նախագահ ընտրված մարդը, նշանակված մարդը ասում է, հա դե ինչ անենք, որ կրակում են, հետո ինչ, Անդրանիկ Քոչարյանը ասում է, դեռ պետք է ճշտել ով է մեղավոր այդ կրակոցների մեջ, մեկ այլ պատգամավոր ասում է, որ չափազանցնում են լրատվամիջոցները, սա ի՞նչ է նշանակում, իրենք արդեն իսկ ապրում են այդ կետերի պահանջների համապատասխան եւ փորձում են ամեն բան անել, որպեսզի Ալիևը չբարգանա։ Կարծում եմ ակնհայտ է, որ այսօր աղետալի վիճակ է Արցախում, մենք տեսնում ենք այսօր, գիտեք, սա 90-ականները չեն, որ մենք ինչ-որ տեղից լսենք կամ տպագիր մենակ ծանոթանանք կամ հավատանք կամ չհավատանք, մենք տեսնում ենք այդ ամենը, որ ինչա կատարում այսօր Արցախում, եւ այո, այդ գնահատականները, որոնք դուք հնչեցրեցիք, խոսում են այն մասին, որ այս մարդիկ ուղղակի մտածում են մաքսիմալ իրենց իշխանությունը երկարացնելու, բացարձակ որևէ գործողություն ի պաշտպանություն Արցախի կամ Արցախի վիճակի բարելավման չանելու, այսօր խոս չի գնում, մի խոսքով ես վստահ եմ բոլորն են դա տեսնում, այս մարդկանց հոգացավության մասին, իրանք պարզապես մտածում են սեփական աթոռը պահելու ինչ-որ ամիսներ կամ գուցե ավելի շատ իրանց պատկերացումով այս վիճակը, որ իրանց ձեռնտու է, հա, մենք տեսնում ենք, որ իրենց պատգամավորները ասում են, որ մենք վերջապես պարզվում է ապրում ենք մեր երազած Հայաստանում, այսինքն էս է ԿՊ-ի երազած Հայաստան, էս է Նիկոլի Հայաստանը, նվաստացած, ստորացած, Արցախի վիճակը այսպիսի զոհերով, էս է իրանց երազածը, բայց կարևոր է իրենք պարգրավճարներ եւ լավ մեքենաներ, լավ մեքենաներ ունեն, հիմա նաեւ այդ իրենց իշխանության երկարաձգման մասին ինչպիսի կանխատեսումներ կան, որքանով կարող են իրենք երկարաձգել, դա ամիսների մասին է խոսքը, տարիների մասին է խոսքը։ Տեսեք, իրականում իմ համոզմամբ այսօրվա ընդհանուր համաշխարհային իրադարձությունների համատեքստում շատ բարդ է կանխորոշում տալ եւ շատ բարդ է հասկանալ, թե կոնկրետ մեր վրա ինչպես է ազդելու այս ամենը, հա։ Իմ գնահատմամբ կարճաժամկետ Նիկոլի Բախտելի բերել է այս ամեն ինչում, այս պահին, որովհետեւ մենք տեսնում ենք ինչքան ռուս, այդ թվում եւ ուկրաինացի եւ բելարուս է գալիս Հայաստան, բնականաբար իրենք իրենց հետ բերում են գումար, դուք տեսնում եք ինչ է կատարվում բնակարանների բարձրացումը, ռեստորաններ, խանութներ, այսինքն տնտեսական ակտիվություն է զարգացել եւ այս առումով իր բախտը կրկին բերել է, օթից ինքը ինչ որ ֆինանսներ է ներգրավել երկիր, ինքը չէ, այսինքն ներգրավել են եւ ինքը այսօր իշխանություն է, բայց երկարաժամկետ բնականաբար ինքը երկար չի կարողանալու այսպիսի անհեթեթ արտաքին քաղաքականություն վարել, որ մենք առ այսօր չգիտենք ինչ դիրքորոշում իրենք ունեն,
rus-ucrainean, patriazmi hamatextum, այսինքն իրենց գործողությունները մեկ տրամաբանության մեջ չեն։ Ես կարծում եմ, որ համուզմունք ունեմ, որ երկար չի կարող այսպես տևել, հա։ Մենք ճիշտ է ամեն անգամ ենք այսպես կարծում, եւ աբսուրդը երկարում է, եւ ինքնին դա էլ է աբսուրդ, որ այս տեսակ մարդիկ կարող են երկրի գլուխ լինել այսքան ժամանակ, այսինքն արդեն այսօր, որ մենք 4 տարի է շուրջ ապրում ենք սրանց ներքո, սա ինքնին աբսուրդ է, այսինքն անկեղծ եմ ձեզ ասում, 18 թվականին ես բացարձակ չի հավատա, որ դեռ 4 տարի հետո ես խոսելու եմ Նիկոլից։ Նիկոլը պետք է արդեն վաղուց լիներ երկրից դուրս կամ երկրից ներս, բայց այնքան խորը մութ տեղում, որ նրան դժվար լիներ գտնել։ Բայց այս համատեքստում տալ գնահատականները, գիտեք, բարդ է։ Բայց ես հույս ունեմ, որ այս բարոյալըքված և հիաստափված վիճակը հանրության մոտ շուտ թե ուշ կանցնի, և նաև այդ, գիտեք, դմբրած վիճակը ցավից, երբ դու ոչ այդքան մտածում ես ուղեղով, այլ ուղղակի անկարող ես ինչ-որ բան անել, իմ մոտ այդպիսի տպավորություն ընդհանուր հանրության գնահատականը տալու համատեքստում, շուտ թե ուշ սա պետք է թողի, և մարդիկ պետք է սթափ նայեն, և այդ պոպուլիզմն ու այդ վարքագիծը, որոնք իրենք ցուցաբերում են, որը շատերին դուր է գալիս իհարկե, հա, որովհետև շատերը իրենք իրենց են տեսնում նաև որոշ քայլերում, հա։ Ես կարծում եմ, որ շուտ թե ուշ մարդիկ պետք է հասկանան, որ սա ելք չէ։ Ես, եթե խոսենք կոնկրետ քայլերից, գուցե քաղաքապետի ընտրությունների ժամանակ արդեն ինչ որ, եթե միջև այդ որևէ բան չփոխվի, ռադիկալ, հա, այդ ժամանակ արդեն կերևա։ Երևանի քաղաքապետ։ Այո, այո, որովհետև մենք գիտենք, որ իրենք արդեն պատրաստվում են, բնականաբար ընդդիմությունն էլ է բանակցում և իրար մեջ հասկանում, հա, ինչ է կատարվում, որտեղ ամենա հիմնական հարցն է դա, այսինքն եթե Երևանի քաղաքապետարանի ընդդիմությունը նրանք պարտվեն, իսկ դրա հավանականությունը շատ մեծ է, հաշվի առնելով թե իրենք ընտրություններում Երևանում ոնց են հանդես եկել, և հաշվի առնելով իրենց թեկնածուների տեսական հնարավոր մարդկանց, փաստացի իրենք ուժեղ թեկնածու չունենալ, հա։ Ես հույս ունեմ իհարկե, եկեք անկեղծ լինենք, որ չի հասնի միջև այդտեղ, բայց եւ միևնույն ժամանակ հույս ունեմ, որ դրանից երկար էլ չի տևի, այսինքն Երևանով պարտվել, Երևանում պարտվելուց հետո իրենք նաեւ վերջապես մեր կյանքից կհեռանան եւ կփորձենք այս երկիրը վերականգնել, որովհետեւ երկար չի տևի։ Հիմա վերադառնանք ներքին խնդիրի, ներքին հարցերի, որտեղ իրենք բավական ագրեսիվ են իրենց դրսևորում, այդ ծանր վիրավորանքի տակ հասկացվող այդ նոր օրենքը, նոր պատժամիջոց, հա, ընդդիմադիր գործիչների նկատմամբ, ըստ էության իրենք հնարավոր բոլոր գնահատականները համարում են վիրավորանք իրենց նկատմամբ և մարդկանց քրեական պատասխանատվության տակ են դնում, դուք էլ կարծեմ ձեր վրա մեկ կամ երկու քրեական գործ կա իմասով, 5 քրեական գործ կա, գիտեմ, որ մանրամասներին շատերը ծանոթ են, դուք հրապարակային խոսել եք դրա մասին, բայց արդյոք սրանով կստացվի լրացնել մարդկանց իրենց մոտ կրոջ։ Տեսեք, իրականում այս տեսակ ռեպրեսիվ գործողությունները որոշակի դրական իրենց տեսակետից արդյունք ունենում են։ Մենք հիմա խոսում ենք հարուցված քրեական գործերի մասին, բայց մինչ այդ քրեական գործերի հարուցումը տասնյակ անգամներ կես կանչում են ոստիկանություն, շատ տարբեր պատճառաբանություններով, և ինչպես հասկանում եք, դրանց մեծ մասը չի հասնում մինչև քրեական գործի հարուցում, բայց անընդհատ կես գալիս են տուն, կանչում են, և բնականաբար սա առաջացնում է որոշակի ստրես շատերի մոտ, ինձ մոտ չէ, ինձ մոտ տրամադրությունս լավանում է, օրինակ անկեղծ եմ ասում, ընտանիքումս արդեն բոլորը գիտեն իմ վերաբերմունքը սրան, և ծանր չեն տանում, բայց եկեք նայենք այլ մարդու տեսակետից, որը սովոր չի այս տեսակ բաներին, և այլ հավասար պայմաններում ինքը սկսում է մտածել, արդյոք արժե ընգնել ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի բան գրել, որ դրա հետևանքում գնալ ոստիկանություն, հետո գնալ, չգիտեմ, քնչական կոմիտե, հետո ինչ-որ հայտնվել դատարանում, իսկ վաղտագույն դեպքում նաև արժանանալ ինչ-որ տուժերի կամ միջև կալանք ընդդու, օրինակ իմ մի քրեական գործը ենթադրում է 1-3 ամիս կալանք։ Հիմա եթե հարցնում եք այն մարդկանց ակտիվ ընդդիմադիր բանախոսների մասով, ես վստահ եմ չի աշխատում, դեռ հակառակ, օրինակ ինձ ավելի շատ է մոտիվացնում, բայց կողքից նայողի համար գուցե
voroshaki zaspokh mekhanizm sa ashkhati, vorovetev martik portsumen havelal khntirneri mesh chngnel. Aisor aranz etel khntirnern aynkan shat en vor havelal khntir voch mek chi uzum unenal. Amen depkum duk gitek vor shutov samanerakan datern knarkelu aisor enki samanerakantsyan hartsa. Ես հույս ունեմ, որ այս օրենքը հակասահմանադրական կճանաչվի, ինչպես մեկ այլ օրենք, կհիշեք պատերազմի ժամանակ, երբ ուրեմն իշխանության որոշումների գործողությունները այդ օրենք, ես այդտեղ էլ ի դեպ մեղադրյալ էի և այդ գործը քանդվեց, դատարան չհասավ հենց հակասահմանադրական լինելու համատեքստում. Այս անգամ էլ հույսով եմ, որ այդպես կլինի, բայց նույնիսկ եթե չլինի, մենք դատարանում անելու ենք ամեն բան, որպեսզի այդ գործը չավարտվի իրենց հաղթանակով։ Եվ մի քանիսը երբ տապալվեն, այդ ռեպրեսիվ մեխանիզմը իհարկե ավելի կթուլանա։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ սա, գիտեք, չունի որևէ, վերջերս էլի կարդացի, որ այսպիսի ժողովրդավարական իրենց խոսքերից, չգիտեմ, որ մի ուսապարտներ դա ասում, որ երբեք չի եղել այսպիսի ժողովրդավարություն, հա։ Ուրեմն իրենց կոչած վերջերս կրկին խոսում են դրա մասին, իրենց անվանած այդ ռեժիմի օրոք, կլինի նախկին իշխանությունը, դա Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, թե նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի, երբևէ խոսքի ազատության հանդեպ այսպիսի ռեպրեսիա ներ չեն կիրառվել։ Մենք գիտենք, որ շատ այն մարդիկ, ովքեր այսօր պատգամավոր են, ինչեր են իրենց թույլ տալիս նախկին իշխանության շատ ավելին, օրինակ Արմեն Սարգսյանի երթմնակալության առավելության ժամանակ Ալեն Սիմոնյանի քինը, այո, ասում էր, որ լավ կներ դրան, ու ակնարկում էր, որ եթե պայթասնեին այդ շենքը, այլ իշխանության հավեկչական հարգործողություն, այո, այո, հիմա ես պատկերացնում եմ, ինչ կլինի որևէ ընդդիմադիր գործ չէ, որպեսզի հայտարարություն անի։ Դե տեսնում եք, այսինքն այն ժամանակ շատ բաներ կարելի էր եւ օրենքի շրջանակներում էր եւ նույնիսկ օրենքից դուրս չէր ստանում որևէ արձագանք։ Իսկ այսօր քեզ ամեն օր ահաբեկում են ոստիկանությամբ, քննչական կոմիտեյով, կրկին ոստիկանությամբ, ես վերջին 2-3 ամսում տասնյակ անգամներ եմ արդեն եղել, 10-ից ավել ոստիկանությունում, 4 անգամ քննչական կոմիտեում։ Այսինքն այս համատեքստում ի՞նչն է ուրախալի, որ երբ դու ուժեղ ես եւ իսկապես վստահ ես, որ ժողովուրդը քեզ հետ է եւ որ դու ժողովրդի վարչապետ ես, այսպես ասած, հա, քո վերաբերմունքը սրան այլ է լինում։ Մենք դա տեսել ենք 2019 թվականին Նիկոլ Փաշյանի կողմից, երբ ինքը իր լայվերից մեկի ժամանակ հանգստացնում էր ժողովրդին, ասում էր՝ «Մի այդքան զայրացեք, բարկացեք, երբ ինձ հայհոյում են, ես թքած ունեմ այդ ամենի վրա, ինձ ավելի կարևոր է», չինք ասում էր, «ավելի կարևոր է»։ Չէր ասում, որ տեղին են հայհոյում։ Չէ, գիտե՞ք ո՞նց էր ասում։ Ասում էր, եթե դա ստանում է հանրային դրական արձագանք, այդտեղ ես խնդիր կտեսնեմ, որովհետև դա կնշանակի, որ մենք պետք է աշխատենք մեր կառավարության վրա, որպեսզի հանրությունը համակարծիք չլինի այդ անհատների հետ, իսկ անհատների հետ ես խնդիր չունեմ, թե ինչքան ուզում են հայհոյել։ Հիմա ինքը տեսնում է, որ քննադատությունը որոշ դեպքերում հայհոյանքը այդ մարդկանց հանդեպ, որտեղ տեղ էր կա, որտեղ չհայհոյել մարդուն, այդ մարդ անվանելը արդեն դրան դժվար է, բայց դե հիմա պաշտպանության նախարարության այսօրվա հայտարարություն, այո, մարդ կամ օրինակ մենք եթերից առաջ հայոցին, այո, այո, կամ Երևանում ուրեմն հրհրացող անհատի, դու ի՞նչ ասես դրա, այսինքն ի՞նչ բովանդակային քննադատության իրան ենթարկես, հա, այս ամենը ինքը տեսնում է, որ ստանում է հանրության կողմից դրական արձագանք, այսինքն հանրությունը մտնում է բանել, ասում է քիչ եք ասել, հա, ու այս դեպքում ինքը արդեն հասկանում է, որ չի աշխատում այդ իր նախկին վարկածը, ու սկսում է փորձել ինչ-որ ռեպրեսիվ մեխանիզմներով սրա վերջը տալ, եւ ասեմ ձեզ, որ մեծ պրիորիտետ է դրված այս տեսակ հարցերին, այսինքն երբ ես գնում եմ օրինակ ոստիկանություն, ես տեսնում եմ, որ այդ բոլոր սքրիները 1-2 րոպե առաջ կամ տոլկշտո գրած սքրիներ են, այսինքն հենց դուրս է եկել այդ բանը, իրենք մի անգամ սքրին են արել, նույնիսկ քնիչը կամ երբ օպերը լինում այդտեղ, շատ դեպքերում չգիտի որ օրն է արված այդ գրառումը, որտեղ իրեն հասած տեղեկություններով, այսինքն այդ սքրինով գրածա 1 րոպե առաջ կամ 2 րոպե առաջ, այնպես չէ, որ իրանք օրեր անց տեսնում են, այսինքն մեր սախ այդ համակարգը նստած է այսօր ու Facebook-ում նամը հանկարծ ինչ-որ մեկը Նիկոլ Փաշյանին չասի, այն ինչը ինքը կա։ Դուք հիշում եք 2017-ին Նիկոլ Փաշինյանը այն ժամանակվա իշխանությունների բնութագրում էր այսպես, մահվան գազելներից ելք կա։ Այո, այո, իրականում իր իշխանությունը դարձավ պատկերավոր ասած մահվան գազել, եթե նորից այդ պատկերավոր օրինակով նայենք, Նիկոլ Փաշինյանի մահվան գազելից ելք կա թե ոչ։ Վստահ եմ ելք կա, իհարկե այստեղ հեշտ չի լինելու, որովհետև սրանց պես պոպուլիստ մանիպուլատորներ մեր պատմությունը նորագույն ամեն դեպքում վստահ եմ չի տեսել,
հեշտ լիներ, վստահաբար արդեն չէր լինի նա, հա, բայց ելք վստահաբար լինելու է, և ես ընկճված չեմ այդ առումով, բարոյալեկված չեմ, ես վստահ եմ, որ այն փաստը, որ այսօր կա անդիմություն, իսկ մենք տեսանք, այսինքն եթե կարճ ակնարկ անենք, շատ կուզեի նաև այս մասով խոսել, որ իհարկե այսօր անդիմությունից օբյեկտիվ և սուբյեկտիվ մի շարք բողոքներ կան, դա փաստ է, մի շարք մարդիկ մեղադրում են պասիվության մեջ, մի շարք մարդիկ մեղադրում են ագրեսիայի պակասի մեջ, և այլն եւ այլն, գործիքակազմի։ Բայց գոնե փաստ է, որ կա այդ անդիմությունը։ Անդիմությունը կա, որովհետեւ տարբերություն միջև։ Այո, երբ մենք տեսանք օրինակ Էդմոն Մարուկյանի այս վերջին նշանակում, հա, առաջինը ինչ մտքովս անցավ, որ փաստորեն սա անդիմություն էր խաղում, մենք դա գիտենք դրա մասին, բայց եկեք ճիշտ ձևակը, հատուկ հանձնարարություններով դեսպան անդիմություն։ Այո, այո, այսինքն այս էր անդիմ, միջև ընտրություններ, սա էր մեր անդիմությունը։ Այդ երրորդ ճանապարհը, անդիմությունը հիշեք իր պատգամավորները, այսօր մենք արդեն առնվազն գոնը բևեռացված դաշտ ունենք, և բացառելով մի քանի անհատների, որևէ մեկը կասկածի տակ չի կարող դնել որևէ բանական մարդ, որ սա իրապես ընդդիմություն է, որովհետև դուք գիտեք, որ կոնկրետ օրինակ մեր կուսակցությունից, ուրեմն մեր վարչական անդամներից երկուսը բանտարկված են առ այսօր, մի քանիսը եղել են բանտարկված, բաց են թողնվել, և հələ չգիտենք ինչով կավարտվի այդ ամենը, մեր գաղափարակիցներից շատ-շատերը մինչև այսօր բանտարկված են, և այսինքն էլ չի ասեմ, որ ուրեմն դաշինքի առաջնորդն է բավական երկար քաղաքական հետապնդումների արդյունքում եղած եղել է բանտարկված, և այս համատեքստում մենք ունենք հստակ ընդդիմություն, և ես վստահ եմ, որ գտնվելու այդ ճիշտ ճանապարհը, դա հեշտ չէ, դա ինչ-որ կարճ քայլերի ինչ-որ հերթականություն չէ, որ հենց վաղը գնանք, հավաքվենք, այսինքն տանք ջարդենք, սպանենք, տենց չի լինում, հա, բայց ես վստահ եմ, որ ճանապարհը գտնվելու է, ամեն պարագայում կա ընդդիմություն, այն ունի հնարավորություն փոխելու իրավիճակը, և ես վստահ եմ, որ դա տեղի ունենալու է։ Շնորհակալ եմ, պարոն Սաղաթելյան։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցումը վերածնվող Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Վազգեն Սաղաթելյանից, տեսություն կհանդիպենք։